Իմ սիրելի աշակերտ, ողջույն։ Ինչպես եւ խոստացել էի, այս տեսադասի ընթացքում միասին կշարունակենք նախորդիվ կիսատ թողածը։ Այսինքն, կանդրադառնանք երկրորդ դասարանի մաթեմատիկա դասագրքում տեղ գտած խնդիրների մյուս տեսակներին։ Նախորդ տեսադասի ընթացքում միասին լուծեցինք «ով ավել», որը նշանակում է գումարման գործողություն, և «ով պակաս», որը նշանակում է բաժանման գործողություն։ Սակայն այս խնդիրներում դու կհանդիպես անգամ ավել, անգամ պակաս արտահայտությունների։ Ուշադրություն դարձրու խնդրում եմ, անգամ ավելը բազմապատկման գործողություն է, անգամ պակասը բաժանման։ Այս տեսակի խնդիրներին դու հանդիպելու ես երկրորդ դասարանի երկրորդ կիսամյակի ընթացքում։ Ինչու՞, կարծում եմ կռահեցիր, որովհետև հենց երկրորդ կիսամյակի ընթացքում ես ծանոթանում բաժանման և բազմապատման գործողությունների հետ։ Այդ է պատճառը, որ հենց երկրորդ կիսամյակում քեզ կհանդիպի այդ տեսակ խնդիրներ։ Իսկ հիմա կխնդրեմ ուշադիր լինես, ընթերցում եմ խնդիրը և միասին նայում ենք համառոտագրմանը։ Արան առաջին օրը անցել է 8 կիլոմետր ճանապարհ, իսկ երկրորդ օրը 2 անգամ ավել։ Որքան ճանապարհ է անցել Արան այդ 2 օրը միասին։ Ինչպես նկատում ես, առաջին օրվա թիվը հաստատուն է 8 կիլոմետր, երկրորդ օրը 2 անգամ ավել է, ցույց եմ տվել սելակով։ Իսկ որքան ճանապարհ է անցել Արան 2 օրում, ոչ թե գրել եմ ընդհանրապես հարցական կիլոմետր կամ քանի կիլոմետր է անցել 2 օրում, մի անգամից ընտրել եմ այս տարբերակը, միասինի նշանը։ Եթե արդեն իսկ ամեն ինչ պարզ է, և դու կռահեցիր, որ անգամ ավելը բազմապատման գործողություն է, արագ կանգնեցրու տեսադասը, լուծիր, ապա վերադարձիր համեմատելու համար։ Դե ինչ համեմատիր, խնդրում եմ։ Ինչին եմ ուզում, որ դու ուշադրություն դարձնես։ Նկատում ես 8 և 2 հատ 8։ Չի ստացվում, որ այստեղ մենք ունենք 3 հատ 8։ Չես կարծում, որ ավելի հնարամիտ եղանակ ունենք։ Կարծում ես, դե ուրեմն արագ գրիր։ Հենց այս հնարամիտ եղանակի մասին է խոսքը, 3 հատ 8։ Անգամ համառոտագրությունն ընթերցելիս մի անգամից կարելի հասկանալ, որ այս խնդրում առկա է կա 3 հատ 8։ Եվ եթե անգամ լուծում երրորդ եղանակը դու գրես, մի անգամից հենց առաջին իսկ լուծման ընթացքում դու չես սխալվի, որովհետև դա ամենահնարամիտ տարբերակն է։ Եվ իհարկե պատասխանը։ Հուսով եմ, որ դու կասես, որ եվս մեկ եղանակ կա, իհարկե կա, երբ որ մենք երկրորդ օրվատավյալը կգրենք առջևում ապանոր առաջին օրվատավյալը, ընդհանրապես գումարելիների տեղերը կփոխենք, ինչու գումարելիների, որովհետև 2 անգամ 8-ը այստեղ որպես 1 գումարելի է հանդես գալիս, իսկ գումարելիների տեղերը փոխելիս գումարը չի փոխվում։ Դե ինչ փոքրիկ հրաշք, անցնենք առաջ և լուծենք անգամ պակաս արտահայտություն պարունակող խնդիրը։ Խանութում կա տանձ և խնձոր։ Տանձը 4 անգամ պակաս է խնձորից։ Որքան միրգ կա խանութում, եթե խնձորը 28 կիլոգրամ է։ Դու կարող ես պայմանը ձևակերպել այսպես, կամ սլակով ցույց տաս 4 անգամ պակասը, կամ գործողությամբ, ինչպես ընտրել եմ ես։ Եվ եթե նկատեցիր, այս խնդրի մեջ ես ընտրել եմ հաջորդ տարբերակը, ոչ թե միասինի գծանշանն եմ դրել և գրել եմ հարցական կիլոգրամ, այլ գրել եմ ընդամենը հարցական կիլոգրամ։ Կարելի է ձևակերպել նաև քանի կիլոգրամ միրգ կա խանութում։ Դե ինչ, հաշվենք անհայտը, այսինքն տանձը, ապա միացնենք։ Հուսով եմ, քեզ մոտ ևս ամեն ինչ նույնն է։ Առաջին հարցով իմացանք, թե քանի կիլոգրամ է տանձը, ապա տանձը և խնձորը միացրեցինք և հասկացանք, թե ընդամենը քանի կիլոգրամ միրգ կա խանութում։ Դե ինչ, փորձենք նաև երկրորդ եղանակը։ Թվային արտահայտության տեսքով կխնդրեմ արագ մտածես և գրես, չէ՞ որ դու կարող ես։ Եթե անգամ գումարելիների տեղերը դու փոխել ես, այսինքն սկզբում գրել ես խնձորի տվյալը, ապա տանձի, նույնն է, միևնույն է արդյունքում ստանալու ես 35։
Այնպես որ կեցես դու, եթե ճիշտ ես կատարել։ Եվ իհարկե կխնդրեմ, մի քանի նմանատիպ խնդիրներ ինքդ կազմես եւ լուծես այս ամբողջը ամրապնդելու համար։ Շնորհակալ եմ քո ուշադրության համար, սիրելի աշակերտ։ Ցտեսություն։